սիրելի հերոս Բարիօր, սիրելի հերոստատիտա։ Ոչ, ամենևին էլ ամուսինս ինձ չի ծեծել եւ այսպես կապույտը դրա մասին չէ, այլ պարզապես ես այսօր շատ տրենդային։ Ահա։ Եվ դիմադրման համար իհարկե շատ շնորհակալ եմ Ալբինային, որովհետեւ նա իմ երազանքներից մեկը իրականացրեց։ Ես ըստ ռիսկային երևույթների սիրահարեմ ու ինձ շատ է դուր գալիս, եւ իհարկե շատ շնորհակալ եմ իմ այսօրվա կանացի տեսքի համար, Վիկտորիային եւ BU-ին։ Այսքան ասացի, մնացածը պիտի ինձ բարևես, ասես ոնց ես, ոնց չես։ Լավ ճես։ Լավ է։ Ես գիտեմ, որ դու լավ ճես։ Հա։ Սիրելի հեռուստադիտող, չէ, լավ եմ, շատ լավ եմ։ Ես գիտեմ, որ դու լավ ես, որովհետև ինձ ես տեսել։ Սիրելի հեռուստադիտող, քանի որ Վաչեն արդեն լավ է այն պատճառով, որ ինձ է տեսել, առաջարկում եմ, որ դուք էլ սկսեք լինել շատ ավելի լավ, որովհետև տեսնում եք ինձ եւ Վաչեին ձեր էկրաններին։ Բայց եթե դուք այսպես ընթացքի մեջ եք, շարժվում եք անընդհատ եւ հեռուստացույցի առաջ նստելու ժամանակ չունեք, ապա առաջարկում եմ YouTube-ով կամ Facebook-ով մեզ հետևել, որովհետև մենք այնտեղ ենք ուղիղ եթերում եւ այնտեղ էլ կարող եք տեսնել իմ այս հրաշալի տեսքը, որին որ վստահ եմ դուք այսօր այդքան էլ համամիտ չեք լինել։ Չեք, եւ եթե համամիտ չեք, ավելի այսպես հետաքրքիր բաներ կան, որոնց կարելի է հետևել, ինչ որ լուրեր, հետաքրքիր պետքական ինֆորմացիաներ, պարտադիր չի նայել անպայման մաշին, բայց նայեք, որովհետեւ ոնց կարելի է մաշին չնայել։ Շնորհակալություն, Վաչեն։ Մի խոսքով, ասացս ինչ է սիրելի հեռուստադիտող, միացեք մեզ նաև YouTube-ում եւ Facebook-ում, ինչպես նաեւ կարող եք մեզ թողնել մեկնաբանություններ, պատմել ձեր օրինակ օրվա մասին կամ առաջարկներ անել, որոնց որ մենք անպայման կհետևենք, կամ ասենք օրինակ գրեք այս բաղադրատոմսն եմ առաջարկում այս շաբաթ, որին սիրով կպատասխանի Արամը, ով գտնվում է ինձանից ձախ։ Արամ ջան, ողջույն։ Բարև, սիրելի կոլեգա։ Ջան, լավ եմ, շատ լավ եմ, բարև շատ սիրելի հեռուստադիտողներ ջան, ահա մենք եւս վերադարձել ենք այստեղ, որպեսզի ձեզ ուրախացնենք, մենք ինքներս ուրախանանք, մի բան անենք հետաքրքիր, այսօր շատ ոգևորված եմ, որովհետեւ կարելի ասել իմ առաջին մի քիչ դժվար, երբ որ մանուկ է, առաջին Գորդոն Ռամզի պատրաստած բաղադրատոմսն է, որը ես կրկնել եմ եւ իմ մոտ լավ էր շատ ստացվել, եւ շատ սպասում եի այսօրվան, որպեսզի նորից փորձենք այստեղ սարքենք, որովհետև շատ հետաքրքիր է։ Ի ուրախություն Վաչեիս այսօր մեզ մոտ խոզի չալաղաժն է գլխավոր դերերում, տեսեք աչուկները ոնց է փայլում, երեկվա բանջարային օրվանից հետո կարծում եմ լավ կլինի սենց մի հատ սենց փոփոխական լինի այսօր, եւ պատրաստենք շատ համեղ խոզի չալաղաժ, բայց ասեմ այսօրվա յուրահատկությունը ոչ այդքան խոզի չալաղաժն է լինելու, որքան այն կարելի ասել խավարտը, որ իր հետ մատուցելու ենք, շատ հետաքրքիր պղպեղային, այսպես ասած, թթուկ հացեր պղպեղ է լինելու, որը շատ համեղ եւ հրաշալի համադրվելու է խոզի մսի հետ։ Կարծում եմ կարելի արդեն սկսել եւ արդեն մեր սիրելի հեռուստատեսողներին պատմենք ամեն դեպքում։ Ինձ թվում է, այո, պետք է որ կշտանանք, ընթացքում է խոսենք որոշ մի քանի նյուանսների մասին, որոնք կարեւոր են այս համեղ բաղադրատոմսը պատրաստելու համար։ Իհարկե, առաջին հերթին մենք կկտրատենք մեր բանջարեղենային մասը։ Մեզ հարկավոր կլինի կարմիր բուլղարական պղպեղ, ես միշտ շեշտում կարմիր, որովհետև կարմիրը ամենահագեցած համը ունի բոլոր բուլղարական պղպեղներից, եւ կտրելու ձևը բազմիցս ցույց եմ տվել, պատկերացեք նարնջի կեղևն ենք անում, այսինքն ասած կիսակլոր շարժում պետք է անենք, որպեսզի որքան հնարավոր է քիչ մեջի սպիտակ, այսպես ասած, սերմերը չվերցնենք։ Այսպես ենք անում, այսպես, դեպի ներքև, եւ այս վերջի մասը արդեն սենց կհաննենք։ Ես առաջ անգամ որ սա կրկնեցի եւ փորձեցի, ահա որ հավանել էի, շատ էի հավանել, եւ հուսամ այսօր կկարողանամ իմ այդ առաջի անգամ փորձելու զգացմունքները վերարտադրեմ այստեղ, եւ որպեսզի իմ կոլեգաները եւ ընկերները նույնպես համտեսեն եւ իրենց իրենց կարծիքը հայտնեն։ Ինչ էս վերցրել ենք երկու բուլղարական պղպեղ, որպեսզի մի քիչ շատ լինի եւ շատ համեղ կլինի։ Ահա, այսպես, էս մեկ, սա երկուս։ Անպայման նտրեք պինդ բուլղարական պղպեղ, որովհետեւ երբ որ փափկած է լինում, նա այդքան համեղ չի լինում, որովհետեւ մեզ կարևոր է, որ նա լինի ոչ շատ եփված, մենք նրան տապակելու ենք մի քիչ հետաքրքիր ձևով։ Նույն շարժումներ անում ենք այսպես, այնպես կիսակլոր։ Ո՞վ սիրում ես խոզի չալաղաճ։ Ինքնաբես խոզի մի սիրում ես, չէ՞։ Շատ։
Ես եմ շատ սիրում։ Իսկ ոնց ես միշտ սիրել, օրինակ, խորոված տարբերակը, ջերոցում դրված տարբերակը, թե պարզապես օրինակ այնպես տապակած, որովհետև այսպես ասեմ, այդքան էլ հայտնի չի Հայաստանում, այդքան էլ շատ չեն պարզապես խոզի շալաղաճը, օրինակ տապակում, որպես ասենք ստեյք կամ լանգետ, միշտ մեծամասամբ նրան օգտվում են։ Օրինակ, մեր տանը միշտ խոզի շալաղաճը հենց այդպես են պատրաստում, այո, բայց ես սիրում եմ իրեն խորոված բնության գրկում մաղալի շուրջը։ Ինձ թվում է ամեն ինչ իր տեղ ունի, ամեն տարբերակն իր տեղ ունի, իր տեղը։ Նայեք, քանզի ինքը մի քիչ սենց կլորա, մեր մոտ կիսակլորա կտրատված, ձեզ որպեսզի ավելի հարմար լինի, մի փոքր սխում եք եզրերը, մատը պահում եք թեք, որպեսզի չվնասեք, և սկսում եք այսպես, ինչ ասած, գծիկների վրա, թելիկ, այդպես ասված սխալ կնի, այսպես գծիկների վրա իրեն, ձողիկների վրա, շնորհակալություն իմ լինգվիստ ընկերուհի, Մաշա ինձ միշտ օգնում է, երբ որ ես սխալ բառեր եմ կիրառում։ Դե որովհետև դու քո կրթությունը քեզ թույլ է տալիս ամեն դեպքում երբեմն սխալվել։ Թող մտածեն այն մարդիկ, ովքեր ունեն հայկական կրթություն, տիրապետում են հայոց լեզվին իբրև թե տիրապետում են, բայց չեն կարողանում խոսել հայեցի։ Իդեպ գրում են լատինատար։ Շատ հետ դա ամենասարսափելի բանն է, ինձ որ լատինատար օրինակով ազդի առաջարկեն գրում, չեմ պատասխանում, գիտես չա։ Բայց ուրեմն մի քանի օր առաջ քայլում եմ հենց այս մեր փող այս տարածքով, խանութ էի գնում, կարծեմ, խոսքով տղաների խումբ էր կանգնած, ու տղաներից մեկը բավականին ներկայանալի երիտասարդ էր, իրոք գեղեցիկ տղամարդ էր, սև աչքունքով, ես այդպես եմ սիրում։ Մի խոսքով, ընկերոջը այսքանը, ընկերոջը ասեց, որ մի խոսքով ինչ-որ աղջկա մասին էին խոսում ըստ էության, որ այլևս կապ չուներ, ու այդտեղ ընկերը ասեց, բա ինչու, բնականաբար վախի էր հարցրել, տղան ասաց, որովհետև աղջիկը էթում են բառներ օգտագործե ու վեկալում բառը։ Այդ տղու հետ կարելի ամուսնանալ։ Որ վարկյանին, որ աղջիկը կարա ասի էթում եմ, այդ վարկյանից այդ աղջիկը չի կարելի կողքի։ Գիտես այն, որ ասեցի ջան, ամեն ինչ դեռ կորսված չէր, լույս կա ապրել։ Հա, ինձ համար զարմանալի չէ։ Ես էլ եմ տղամարդը վերցում եմ, ոնց կարելի աղջիկ ասի վերցում եմ։ Բա վեկալում։ Ավելի ահավոր։ Հրա զանգնում խիչ ես վեկալում։ Գիտես են, որ երկեր կան են, որ սարսափելի են։ Ես տենց շատ մեծ հիաստապություն ապրել եմ մի անգամ, անկեղծ ձեզ ասեմ, մի քանի տարի առաջ ես կանգառում մի հատ չքնաղ գեղեցկության աղջնակ էր կանգնած, շատ գեղեցիկ եմ, որ ակամայից ես չկարողացա անտարբեր, ես չեմ սիրում ինչ-որ ձևի են, որ ասում փողոցում փորձել, ինչ-որ ձև խոսացնել կան, բայց պարզապես եկա կողքը կանգնել, մի քիչ դիտեի նրան, հասկանում եմ։ Բայց ամեն ինչ ավարտվեց, իմ երազանքները շատ հաճելիորեն ավարտվեցին, երբ նա զանգ ստացավ, վերցրեց, ասեց, հա աղջի, հա հելել եմ արդեն տնից, հեսա կհասնեմ տուց, ըստից կելել եմ, բան, մորը սարև, թե ինչ-որ սենց բան, այդ պահին մի անգամ այն, որ մերսի շատ, ում պետք է գեղեցկությունը, եթե հոգին գեղեցիկ չի մարդու, կամ անավանդ լեզուն գեղեցիկ չի խոսքը։ Իրականում իմ ամուսինն էլ ունի ռուսական կրթություն, ինքը հայոց լեզվի հետ խնդիրներ ունի, բայց ես իրեն էլ, իմ համար տարբերություն չկա, եթե մարդը Հայաստանում ապրում, ինքը պետք է խոսի հայերեն, փորձի գոնը, մյուս ամուսնուս էլ շատ հաճախ եմ ուղում, որ ամեն դեպքում գեղեցիկ խոսի։ Խոսի։ Հիշում եմ, օրնիբում բառը չէր կարողանում արտաբերել, օհնիբու էր ասում։ Օհնիբու։ Միչև սովորեց, օհնիբու։ Ես օհնիբու աշխատում եմ։ Ահա, կներեք, զուտ մենք ասեմ եւ շարունակենք, մենք կտրատեցինք մեր բուղարական կարմիր պղպեղը եւ ժամանակն է եկել կարմիր սոխի։ Այո, այստեղ հենց պարտադիր կարմիր սոխի, որովհետեւ ամեն դեպքում կարմիր եւ սպիտակ սոխերը լրիվ տարբեր են։ Այսպես ասեմ, գոյություն ունի լուկ շալոտ հասկացություն, որ Հայաստանում 1000-ից մեկ կարել է գտնել, նա շատ հենց բարդ գտնվող է, բայց ամենաիսկական տարբերակով, եթե դուք գտնեք, կարող եք դա օգտագործել, ասես փոքր երկարավուն կարմիրելի սոխի տեսակ է, ավելի նուրբ եւ շատ ավելի հետաքրքիր երանգներով, բայց իհարկե թիցությունը մեզ հարկավոր չէ, պարզապես գտեք կարմիր լավ խրխրթան սոխ եւ օգտագործեք հենց իրեն, որովհետեւ սպիտակը, այս դեպ սպիտակ սոխը ընդհանրապես ավելի լավ է գնում սոխառածին, կամ օրինակ խորովածի մեջ, որ ճզմենք հյութը շատ դուրս գա, բայց այս կարմիր սոխը ավելի լավ է այս դեպքում, իբր մենք ուզում ենք պահպանենք նրա կառուցվածքը, տեքստուրան նույն ինքը, մենք կտրում ենք բարակ կիսալուսնաձև եւ աշխատում ենք շատ հաշ չկտրենք, որ ավելի հաճելի լինի, որովհետեւ ինքը մեր մոտ էլի լինելու է մերյալ սոխ, ինչպես ես մի քանի անգամ օգտագործել եմ այդ արտահայտությունը, այսինքն նա չի լինելու որպես սոխառած, այլ մեզ պետք է որ նա պահպանի իր ձևն ու հատկությունը, այս վերևի սղող շերտը ես կհանեմ։ Մեզ դեռ շատ հետաքրքիր բաղադրատոմսեր են այս շապած բացվում, այնավ ես ամենաշատը վախենում եմ
այն բանից, որը մենք կարելի ասել թխելու ենք առանց ջեռոցի, եւ դուք ուրախանաս, որ եթե մենք վրացական ուտեստ ենք սարքելու։ Չէ, կարծիք չէ։ Ես սպոյլ անել։ Ես քեզ կգամ կօգնեմ, կտեսնես որ կարողանում ու թխված թավայի մեջ։ Ես թխել բառը միշտ կապում եմ ջեռոցի հետ։ Չէ, քաղցրի հետ։ Հա։ Դե լավ, բախա չապունի ոնց անում, կամ իրան պիցաներ են պրինցիպի թխում, չէ՞, իրան ուրիշ ձև չես կարող ասել, թող ջեռոցի մեջ ընդեն։ Վիպի կաց։ Երևի թխելն է ճիշտ, ուրիշ տենց բառ չգիտեմ հայերեն, որ կսազի ոչ քաղցրի տեսնի։ Բայց ճիշտ է, թխելը առաջի ասոցացիան ինչ որ մի հատ տնական տենց սցենարի հետ է ասոցացվում։ Պեչենկայի սցենարի հետ։ Չէ, ես պլակատ։ Թխելն սցենարը։ Ռուսական ինչ որ սերիալ։ Գողանալ, չէ՞։ Ռուսական սերիալ։ Էսեր ես մի քիչ տենց գիտես ինչ տրամադրությամբ եմ եկել։ Մի հատ փոքր երգ կատարեմ, շատ փոքր, վաղուց չեմ կատարել եւ ինձ հատ դրա մասին ասում։ Չէ, կարճ։ Եվ ես հետաքրքիրա, դու որպես այդ կողմի երկուսը դե զարգացած մարդիկ, կգուշակես որ ֆիլմի մասն եմ ես զրուցելու եւ թե ում խոսքերն եմ ես հիմա։ Չէ, բայց գիտես ինչի դու կարող ես զգուշակել, որտեղ դու վերջոչը պոեզիա ես, չես սիրում կամ։ Այո։ Դες խոսքեր ես երկիր։ Երկիր։ Հենց իմանամ սեղմեմ էստեղ ինչ որ։ Հա, կսեղմես կարմիր կոճակը։ Պտտվեմ, հա։ Հեսա ես կդնեմ զուտ մեր թավան տականը, մեր տապակը եւ կասեմ ինչ եմ ես ուզում այսօր խորհուրդ տալ։ Դնում ենք պարտադիր բարձր, մաքսիմալ ուժեղ կրակի վրա, որովհետեւ ես պետք չի որ մեր բանջարեղենը երբվի, ես պետքա որ նա հենց սկսի թշթշալ, այսպես ասած, եւ եթե զգում եք որ նա այլևս չի թշթշում, ուրեմն ինքը սկսում է երբվել։ Դա սխալ է, ես պետքա անընդհատ այդ ձենը շիպենիա այդ թշոցի գա, որտեղ իմանանք որ նա տապակվում է։ Անցանք երկին, լավ։ Едет, едет, милая, только нелюбимая, хулиган я, хулиган от стихов, дурак и пьян. В эту, ну и что ж за эту прыть, чтобы сердце не остыть, за березовую Русь с нелюбимой поженюсь, за березовую Русь с нелюбимой помирюсь. Ինչի մասն է խոսքը։ Եսենին։ Ապրես դու։ Այո, խոսքը Սերգեյ Եսենինի մասին, ֆանտաստիկ։ Իմ ամենասիրելի ռուս գրողներից է, կարելի ասել, ամենասիրելին է իսկապես Եսենինը, որովհետև եւ Եսենինը հա։ Ես շատ եի հավանել, ճիշտ է, Բեզրուկովի մասին արդեն էլ շատ հումորներ կան, որ ամենավատ բանը կարող եմ արդեն պատահի, որ դու կարող ես մահանաս եւ քեզ կխաղա հետո Սերգեյ Բեզրուկովը, այնպես հումոր են անում Ռուսաստանում, այսինքն բոլոր հայտնի գրողներին, Պուշկինին էլ է խաղացել, բայց այդպես Եսենինի կերպարը նա մարմնավորել է հրաշալի եւ շատ գեղեցիկ հերոստասերիալ է 10 թե 11 սերիանից, ինքնակենսագրական եւ իշքան գիտեմ գրեթե ոչ մի ֆակտ աղավաղված չէ, այսինքն ոնց կա բնական, այդպես է հրաշալի է նա մարմնավորել այդ կերպարը, պարտադիր դիտեք, եթե սիրում եք պոեզիա, եթե սիրում եք Սերգեյ Բեզրուկովին, անպայման դիտեք Եսենին հենց կոչվող ինքնակենսագրական ֆիլմը, որովհետեւ շատ գեղեցիկ ֆիլմ է, իսկական ռուսական պոեզիա է։ Դուելի պահը նայել ես, երբ որ ինքը Մայակովսկու է դնում, ասում է, «Мне осталась одна забава»։ Ու այդ շատ եմ սիրում այդ իր գրած ամբողջ։ Ես ուղղակի չգիտեմ անգլերեն, դրա համար չեմ սկսի։ Կսպասենք ես ամեն մոտ մի քիչ, այսպես ասած, ծուխը հենց տեսնում եք, չնայած հիմա դուք չեք տեսնի, բայց այսպես ասած, երբ որ տեսնում եք, որ արդեն մի քիչ սկսում է գոլորշի դուս գա, կամ ծուխ, ճիշտ են ասում, այսինքն, երևի, հա, ծուխը սկսում դուս գալ մեր դիտապետի ձեթից, այսինքն նա արդեն այն մակարդակի է, որ արդեն կարել է գցել, կամ եթե չեք տեսնում կամ պարզապես ունեք մի հատ այսպես իջացնում եք ինչ-որ մի հատ կտար, տեսնում եք ըստ աստիճանի, մենք տեսնում ենք, որ նա արդեն բավականին տաքացել է եւ սկսում ենք մեր բանջարեղենը տապակել։ Ես կարծում եմ մի քիչ փոքր վերցրեցի մեր իմ տապակըս, բայց դրան կա մի փոքր բացատրություն, որովհետեւ ավելի մեծը ես պահել եմ խոզի չալաղաժների համար։ Բայց ոչինչ, ես այդ սխալը կուղեմ եւ եթե դեմ չեք, ես կտեղափոխեմ։ Բայց ինքը նորմալ է։ Ջան, ինքը կսկսի եփվել, ինքը ես չեմ կարողանա։ Հենց այդ է։ Իմ ուզած ձևով չեմ կարողանա իրեն անել, դրա համար ներողություն եմ խնդրում։ Համբերություն չարաշելու համար։ Եթե կտեղափոխեմ այս տապակին, որ ավելի տապակը փոխում է, չգիտեմ ինչեր եք անում ես ու։ Հա։ Ոնց կա։ Արդեն սխալ եղավ, որտեւ ինքը սառնա, բայց ոչինչ։ Բայց էլի կստացվի տարբերություն։ Հա ջան։ Էլի կստացվի տարբերություն կա։ Որ առումով։ Ոչ չեմ ուզում եփվել, ինքը պետք է լավ հասած լինի, բայց ոչինչ։ Շնորհակալ։ Գոնե ուրախadir եմ հարցերին։ Ամեն հարցին պատասխանում եմ, այո։ Շատ էր, շատ էր։
Հավատա, ես ամեն բան չի, որ լսում եմ, լավ, մեկ-մեկ կարող նույնիսկ ինչ-որ բան սխալ լսեմ կամ դուք ծիծաղեք, բայց շատ բան է ստեղից, այս որ հանում եմ, լավ է լսում, բայց եթե որ ականջակալ ունեմ. Դեպ, որովհետև մեկ-մեկ խոսում ենք, այդ ընթացքում պարզվում է դու այդտեղ գործես անում ու խոսում ես։ Հա։ Այո։ Դե կարող է հազարից մեկ լինի, որ ես չզգամ, որ դուք ցածր եք զրուցում, բայց շտապ պետք է ինչ-որ բան ասեմ, որովհետև հենց այդ բանին պետք է ասեմ։ Ու տենց է ստացվում։ Ես որ փոքր էի իջնում էի մեր շենքի բակի այդ խանութը, աշխատողը, ով տարիքով բավական մեծ էր, չէր լսում, շատ վատ էր լսում, ասում էի, բարև ձեզ, հաց կտակ, ժավել, հաց կտակ, փամփուշտ, ամեն ինչ ասում էր բացի հացից։ Հիմա ես ցույց էի տալիս, ասում էի, այն իրականում դա լացելու բան է մոտավորապես, բայց մեր կյանքում այդ վիճակն է այս պահին, ինչ առումով, եղբայրս պատերազմից հետո բավականին աղավթչական խնդիրներ ունի ու հիմա իր միականջը 2% է լսում, մյուսը կարծեմ 4%։ Հարազատ եղբորդ մասնա խոսքի։ Հա, ու ին այդ աշխորդերով է հասկանում ինչ մասն են խոսքի։ Բայց կվերականգնույի։ Ավսի ուժը։ Նե, կվերականգնույի։ Ես բժիշկ եմ, չէ։ Դե երկու տարում որ չի վերականգնվել, չէ։ Երկու տարին շատ քիչ է։ Դե լա, մեկը տեսնես։ Դե նորմալ է, բա։ Արի գրազդան։ Գիտես ինչ հարմարա, չէ։ Արի գրազդան։ Ինչքան է Կիրանից ման բացում։ Բայց ես էստեղ ունեմ հրաշալի կանաչը, որը բազմիցս ինձ հյուր է եկել, մի հատ հերվից ասա այս ով Նայեմ տեսնեմ։ Բազիլիկ։ Իհարկե, շատ սիրելի բազիլիկը, ով շատ հաճախ է համենում ինձ հյուր, եւ այստեղ նա արտակարգ է դիտվելու, ես կասեմ, ես հիմա ուղղակի փոկում եմ տերևիկները, որ վերջում նրան ավելացնեմ։ Մենք իրան չենք տապակերով, պարզապես հենց որ անջատենք մեր այս ջեռոցը, ինքը ավելանոր։ Այսպես ասեմ, սա նույնիսկ այնքան է խավարտ չէ, ինչքան ոնց ես ասեմ, այս բիբարները լինելու են լավ ձեթի մեջ, ինքը ոնց է զակապը, չեմ կարող դաժ ասեմ ինչ է, բայց ինքը ոնց է հստակ հայրեն կոչվում էս ամեն ինչ է, բայց նա հրաշալի է համադրվում, խոզի մսի հետ, պարզապես ֆանտաստիկ, նույնիսկ կարտոֆիլը ինձ համար այդքան լավ չի համադրվում այս ուտեստի մեջ, որքան այս հիմա շատ կարևոր, շատ կարևոր պահ է, որպեսզի ես ամեն ինչը ստացվի էլ ավելի հրաշալի, իհարկե մենք անում ենք աղ, Ավս քիչ եմ ասում։ Եվ շաքարավազ պարտադիր։ Առաջի հերթին, որպեսզի նա ունենա գլանցվի սենց գեղեցիկ փայլուն շերտ, եւ երկրորդը, որպեսզի կարամելիզացվի սոխը, այստեղ շաքարավազը աշխատում է արտակարգ։ Երկու թեյիկ թա, այս քանակությանը մենք ավելացնում ենք, եւ ընթացքում կտեսնեք, թե որքան է դա մեզ օգնելու, ել ավելի համեղացնելու մեր այս թղթերները։ Ինչ ես անում դու մեր քիքերի հետ, Արամ։ Հա ջան։ Ինչ ես անում դու մեր քիքերի հետ։ Շաքարավազով, Արամ։ Եվ ի՞նչ, տեսնում եմ այնքան համեղ ալնելու, որ կզարմանաս։ Աստված չանի համեղ չլինի, Արամ։ Գողերի, որ այդի կած չի լցրել։ Աստված բանուկոր չունի, հա։ Հեսա ասեմ իմանաս, բանը անելու։ Սերուս կա լցնելու կեսը։ Սերուս չէ, ընդհանրապես։ Խնձորի քացախ, փոխարինում է այսօր։ Խնձորի քացախ, որ բաժը մի քիչ մնաց ուր էս քաղ խմել։ Խնձորի քացախն էլ է պարտադիր գնում, մոտապես 2-ից 3 Ճաշի գտալ ես ցրեցի։ Շառնակում ենք հաթախ, հաթախը։ Պասիրով կանել, այսինքն համ տապակեր համ եւ վեր։ Ոքտակար է, բայց չի տեսել մարդոս։ Դարապես ասում են ամեն առավոտ ինչ որ հիվանդություն կա, որ մեկ ուրեմն ճաշի գտալով քացախ եթե օգտագործում ես, այդ հիվանդությունը վերանում է։ Եվ դարապես օգուտ է քացախը։ Այն ժամանակ ես հիշում եմ, որ գլխամաշկի ու մազերի խնամքի համար հիմնականում քացախային օգտագործում։ Եվ տաքության դեպքում։ Այո։ Ջերմության, բարձր ջերմության դեպքում քացախ են իջնում առնում ու անցնում է։ Շառնակ եմ մեր բազիլիկաս։ Քացախը դարեկից անում է։ Բարև ձեզ, քացախ կտակ ինձ մեր։ Քացախը ստեղ պատասխանում է համ այդ թթվաշության համար, որտեվ սա կոպիտ ասած կոչվում է կիսա, ասում կիսլա սլակ, այսինքն քաղցրաթթու խավարտը բիբարիկներ են լինելու։ Ես բազիլիկա իմոզած քանակով հեսա հանում եմ տերևները, ցողունները ստեղ չեն սազի։ Եվ հեսա կարելի ասել, սենց ցույց տամ ոնց ենք մենք իրեն մանացնելու այնտեղ։ Այստեղ հիմա ահագին հեղուկ դուրս տվեց, համ շաքարավազի, համ քացախերից է, հեսա ջրային մասը դուրս կգա կգոլորշիանա եւ կսկսի կարամելիզացվել, ինչը որ մեզ հենց հարկավոր է։ Ես կարծում եմ մի քիչ համեղ հոտ էլ գալ։ Հա ջան։ Համեղ հոտ էր սկսեց գալ։ Բա, իսկ ինչի՞ միջև է դա հոտը։ Ո՞նց է
Երեք մեր հյուրերին մենք դիմավորել ենք բրոկոլիան տրամադրության եւ հոտերին։ Բայց ասեմ ձեզ, ով դիտել է, ասել է ինչքան օգնել ես, որովհետեւ իսկապես մարդիկ կան, որ բրոկոլին խուսափում են գնելուց, որովհետեւ չգիտեն թե ոնց իրեն պատրաստել։ Իսկ կարծում եմ Երեկվանը, ես օրինակ գոհի, ես դժը չստեմ ձեզ գնացել եմ տուն եւ կրկին բրոկոլի եմ պատրաստել Երեկվան։ Մենք բրոկոլի եք։ Ահա, մեր բաս։ Մայիսկս իմ YouTube-յան account-ով մեզ գրել է մեկնաբանություն Մարիամ Մուրադյանն է գրում, Օսանա Մուրադյան։ Բարև ձեզ, շատ լավն եք, Վեզրուկովի դերերից շատ եմ հավանել Վիսոցկու կերպարը։ Այո, իդեպ ասեմ ձեզ, շատ քչերն են հասկացել, որ Վեզրուկովն են խաղացել իրեն, որովհետև շատ ուժեղ էին գրիմարը եւ չերևում մենակ աչքերն էին զգացվում, որ Վեզրուկովն է մոտիկս տեսնում էին։ Ամենատես աչքից վրիպել հնարավոր չէ։ Մամաս ի տարբերություն ինձ, նախ ֆիլմերը շատ-շատ սիրում ու շատ է դիտում։ Ապրի մամա, դես մամա այդ հետ ավելի կընկերանա։ Բացարձակ է առումով իրար նման չեն։ Ինի բաղադու չգաս։ Դնի բաղադու չգաս, հա։ Մաման եղել այն ջերը։ Հա, պարոն Բեխտիկյանը ջերն է եղել այն։ Հա։ Ես հələ լացի։ Հյուրը չէ, մենք բարը բոլորն ի տարբերություն ինձ։ Լուրջ եմ ասում։ Համես տաղանդավոր։ Հիմնականում տենց են։ Եթե դուք հնարավորություն ունեք թարմ աղալ պղպեղը, անպայման դա արեք, որովհետև թարմ աղացած պղպեղից շատ ավելի հաճելի համ եւ բույր է գալիս, քան թե ոչ աղացածի։ Ահա, տեսեք ինչ գեղեցիկ փայլուն տեսք է ինքը ստացել։ Դա իհարկե շաքարավազի եւ ձեթի շնորհիվ է։ Մի 1-2 րոպե մենք հեսա իրեն կտապակենք թեթե, որ էլ ավելի փափկի եւ վերջում լցնելու ենք ձեթ բավական մեծ քանակությամբ։ Եվ դնելու ենք մի կողմ, որ սառչի։ Եվ իհարկե մեր բազիլիկը փորձում ենք իրան հիմա այսպես ասած Ну, ես չգիտեմ, կարա տենց շատ թիթիս չանեմ, ինչպես Գորդոն Ռամզիներ անում, նա այսպես շարում էր, հետո սիգարի պես փաթաթում էր եւ կտրատում էր եւ ծխում էր։ Հա, բազմապես կարա չդիմանամ ծխեմ։ Փաթաթում է, չորացնում է, մեկ էլ ծխում է ծխախոտին։ Այսպես փաթաթում ենք։ Նորից կրկնեմ այն մարդկանց, ովքեր կարող է այս սկսեցին դիտել, հետո տեսան բազիլիկ, ասեն՝ «Վայ, էլի հարամեց էլի բան»։ Ոչ, սիրելին, այս բազիլիկ գտնելը ամենևին այլևս դժվար չէ։ Յուրաքանչյուր սուպերմարկետում, յուրաքանչյուր մի քիչ լուրջ բանջարեղենի խանութում կարող եք գտնել շատ հասանելի, եթե գումարային առումով եւ շատ համեղ։ Մի օգտագործեք ռեհան։ Այս մարդ մի օգտագործեք ռեհան, օգտագործեք։ Սովորական ռեհան ասեմ, այս բաղադրատոմսը մի օգտագործեք։ Դե չհասցրեցի։ Եկալ էլի քթից։ Բանարեցի, կրվեցին հետո մարդը չհասցրեց։ Դե ռեհան այս բաղադրատոմսը շատ լավ է, օրինակ մրցակցության համար ռեհան։ Ռեհանով թեյ։ Այնքան եմ սիրում։ Առաջին քթից կտրատեցի, երկրորդը արդեն որ ոնց ստացվում է։ Փածած սիրուրը։ Այո, Ռեհանի Մուրաբայանն է շատ սիրում։ Ուրեմն քեզ հորին են գերել դրել ենք այստեղ։ Իրականում դու եթե չես գնում, դու չկաս, միշտ էս էս։ Դե ես ձեր մտածված։ Ես միշտ էս, հա, մենք հորին են ենք քեզ։ Դու քիչ ուրիշ ձեր հորին եք, էլի օրինակ հորին եք, որ այսօր գտնեի։ Այո։ Եթե նա մեր հորինը պատկերն ունի նյութը։ Արամ, ես ինչ եի ուզում ասել, դու այդ պահին կարևոր բան ունեմ իր ասելու։ Ես նմանատիպ տարբերակով բնականաբար առանց շաքարավազի պատրաստում եմ տավարի մսորուտել։ Էլի ձողիկա նման կտրատելով, հա, տավարնից եւ կարմիր լոբի։ Դա ավելի շատ աղցան է։ Հա, բայց աղցան, հա։ Ես էլ քիչ աղցան կերել եմ ճապոնական ռեստորանում։ Դե թայ բիֆն է։ Չգիտեմ։ Թայ բիֆ։ Ես ու կանաչ սոս։ Ես հասա շուտ ավարտում եմ, ժողովուրդ, նայեք։ Անջատում եմ ջերոցը։ Լցնում եմ գրեթե 4-ից 5 լիտր ճաշի գտալ ձեթ։ Կհասկանաք ինչի համար եմ։ Եվ քանին ա դեռ անջատել եմ գոլե, բայց լրիվ չի ասես արել, լցնում ենք մեր բազիլիկը։ 20-ից 30 վայրկյան է պետք, որպեսզի նա այս ջերմության մեջ տապակվի, բայց չպետք է նա շատ տապակվի։ Հեսա հեսա շուտ խառնում եմ, դատարկեմ, մենք ընդհատվենք գողվածով եւ վերադառնանք եւ սկսենք խոզի չալաղաջիկներով զբաղվել, կարծում եմ։ Այսպես մի հատ խառնում ենք եւ ամբողջ ձեթով դատարկում մի հատ հարմար ապամանի մեջ։ Վերջացիր։ Հաջան, այո, եկեք գնանք գովազդով, ես կդնեմ սառնանք սառչի եւ կվերադառնանք, անպայման մնացեք, որ տեսնեք վերջ-վերջո ինչ ենք մենք այսքան ստեղ անում։ Հակառակ կողմով արժեր, բայց հաճույք։
Այս հրաշկը պարզապես բնության պարզ երևույթ է և կոչվում է ծիածա։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության և երթևեկության կանոններ, սիրել և հոգ տանել բնությանը, կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը, հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար և ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Եզերքը անհատակ է, մոգական, կախարդական, որքան շատ էլ իմանանք մենք, գաղտնիքներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։ Այցելեք Կորյունի 3 հասցեում Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը և անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Ֆիզկուտ նուր։ Ահա այն գաղափարը, որը եկել է փոխելու ձեր առավոտները։ Եվ այսպես, գարնանային եթերաշրջանում, յուրաքանչյուր երկու շաբթի ծուրփաթ, ժամը 11-ին, հրավիրում ենք ձեզ առավոտյան մարմնամարզության։ Հաճելի, օգտակար, կարևոր։ Ֆիզկուլտ նուր։ Դիտեք նուրի եթերում։ Հեն ար, ոնց էր։ Շատ լավ էր։ Արո, չի ստացվելու, չի ստացվելու, իս փոխարինել չի ստացվելու, ես անփոխարինել եմ, ոչ քո մոտ, ոչ իրանց մոտ, ոչ էլ իրա մոտ։ Ստեղծյուն Արո ջան, վաղը կգամ։ Ստեղծյուների ջան, վաղը կգամ։ Սրանց հետո չմտեմ մի հատ 18 պլյուս կարդամ, ես չնայած իչ 18 պլյուս, 18 պլյուս մինուս։ Մատի։ Գրում եմ։ Կարող ենք։ Այսօր 3 շաբթի օրը ժամը 22-ին, նրան ժամին բաց մի թողեք 18 պլյուս մինուսը, մեր եթերում։ Լավ էր։ Նորման։ Վաղնել եմ գալու, չէ Արո ջան։ Ես իմ։
Դե ինչ, մենք վերադարձանք, ապրեն են բոլոր մարդիկ, ովքեր մնացել են հեռուստաէկրանների դեմը եւ օնլայն մեր սթրիմերի եւ չեն հեռացել, որպեսզի տեսնեն թե ինչով է ավարտվելու այսօրվա մեր հրաշք թողարկումը։ Իսկ ովքեր մեզ նոր ենք միացել, մենք դեռ նախ ողջունում ենք, մաղթում ենք շատ լավ օր եւ ասում, որ այսօր մենք պատրաստում ենք հրաշալի խոզիչ հլաղաճիկներ, համեղ պղպեղային, այսպես ասած, խավարտով, որը արդեն սառնարանում սառչում է, իսկ մենք անցնենք իհարկե մեր խոզիչ հլաղաճիկներին։ Ընտրելու ինչը վերաբերում է խոզիչ հլաղաճին, մի քանի կարևոր բան եմ ասում։ Անպայման, եթե դուք իրեն տապակելու եք, խորոված չեք անել, նա բավականին հաստ չպետք է լինի, նա լինի մաքսիմալ մատղաշ, ոնց որը որ կարող եք գտնել։ Ինչքան փոքր, այդքան ավելի լավ։ Այսօր իմոթ միջին չափսի է, բայց էլի նշյո շատ մեծ է, տեսնում եք, շատ հավասարա զորք բոլոր կողմերից հավասարա չափ յուղի շերտով, այսինքն շատ մեծ յուղի շերտ չէ այստեղ, եւ հաստությունները 1.5-ից 2 սանտիմետր է, դա ինձ թվում է բավական է, որպեսզի մենք կարողանանք սովորական թավայով ամբողջովին նրան ճիշտ եփել։ Այսինքն դա խոզի, ավելի շատ խոզի ունակություններն են, քան հա, իհարկե։ Կարևորը, որ ոսկորն էլ շատ հաստ չլինի, որովհետեւ եթե ոսկորը հաստ եղավ, նա չի կպնի թավային եւ չի լավ տապակվի։ Անպայման մինչեւ տապակելը մենք մի հատ լավ չորացնում ենք, որպեսզի ջուր չլինի եւ ինքը միանգամից սկսի լավ կեղև բռնել ֆենով լավ։ Եվ մի հատ էլ կարևոր բան, որը մենք պետք է անենք, դա վերցնում ենք դանակը։ Յուղի շերտը տեսնում եք, յուղի շերտով 3-ից 4 տեղ պետք է այսպես նադրեզ ասած, այսինքն կտրված կտանք, որովհետև երբ որ չալաղաճը սկսում է տապակվել, նա ձգվում է եւ այսպես ասած կլորանում թեքվում է եւ արդեն մասերը, որոնք թեքվում են դեպի վերև, նրանք չեն եփվում նորմալ։ Դրա համար, որպեսզի այդ խնդիրը չունենանք, մենք կփորձեմ այսպես ասեմ, որ իհարկե այսպես նադրեզներ ենք անում, դնում ենք յուղի մենակ ծերով եւ մի քանի տեղից նրան կտրում ենք։ Ահա, այս տես կտրվածքներ տեսնում եք։ Հա, իսկապես դա կարևոր է, այս կողմը միջով չեղավ։ Այսինքն դա կարելի է նույնիսկ խորոված անելուց էլ։ Այո, կարող է աշխատել, որովհետև շատ է լինում, որ թեքվում է, եթե չաղաղաճը մեծ ալնում, նա ծրվում է եւ բայց մազապատեղ չես ունենում էլ խորոված։ Խորովածի լավը գիտես որ նա, որ ինքը sense tenes թեքվելուց եփվելու է, որովհետև ինքան դեռ ամբողջովին կրակի մեջ է։ Այս թավայի դեպքում այն մասը, որը կպնում է թավայի հատակին, նա է տապակվում։ Դրա համար խորովածի դեպքում կարելի է եւ սա չանել իրականում։ Մենք էս նույն մանիպուլյացիան, այսպես ասած, կանենք էս դու մանիպուլյատոր ես։ Այո, ուտելիքի մանիպուլյատոր եմ ես։ Մարդկային ոչ։ Ինչ ցավալի կլինի, եթե ուղակի քայլես փողոցով տեսնես, այսպես պարանը լվացքի ու կախված են չալաղաճներ։ Ես դրել եմ, այսօր պետք է արեմի պատրաստածը պատրաստեմ, դրել եմ չորանա։ Տոմի Ջերի մուլտի մեջ կար, հիշում ես, կախում են ու տալիս են իրար։ Վերաբերվում է այս ամեն ինչը նաև մսին, միսի մասին միշտ ասել եմ, դրեք մաքսիմալ ուժեղ կրակ, որպեսզի լավ կեղև բռնի, որ սաղ հյութերը մնան եւ պարփակվեն մսի կտորի մեջ։ Այլ տարբերակում նրանք դուս կգան եւ միսը կդառնա չոր եւ կիսաեւ։ Հեչ համեղ ֆրեշ կարելի է սարքել խոզի մսով։ Ինչի՞ չէ։ Հիմա անում ենք շաքարավազ եւ մեղր։ Ես սպասում եմ Աշի ռեակցիան, իհարկե սա։ Չի միջով եմ ասում։ Սա պարզապես հումոր էր Մարդան, ես շատ ուզում եի քո ռեակցիան տեսնել, մենք իհարկե չենք անելու տենց բան, ես այդքան էլ սազիս չեմ։ Մենք անում ենք խոշոր աղացած պղպեղ, ես եթե ունեք այսպես աղաց, ամենամանր փոշին ստեղ չի լավ չի լինում, այսինքն ես շատ եմ սիրում, երբ որ դու հենց այդ պայն թարմ աղում եմ պղպեղը, որովհետև բույրը եւ համը անհամեմատելի է։ Օրինակ, երբ որ գնում ենք ռեստորան կամ մի քիչ էլիտար տենց օբյեկտներ, օրինակ խինկալի է պատվիրում, ու ինձ շատ դուր եկել, որ մատուցողը այսպես բանով մոտեցավ, ասաց պղպեղ անեմ, ես ինքը արեց այս թարմ պղպեղ եւ գնաց։ Սեղանին դրված չէ։ Բոլոր տեղերում էլ հենց իրենք են անում, այդ ինչ աստիճանի պանդոկային պետքա լինի, որ պղպեղը դու անես։ Ну ха. Բայց ինձ թվում է, օրինակ ես խնդրում եմ, որ դա դնես սեղանի, որովհետև տանում են, այո, որ ես անեմ, էլ եթե ես չեմ անելու դրա իմաստը որն է։ Եվ անպայման խոշոր աղ։ Քինկալի ուզեցի։ Միսը նամանաբան խոզը սիրում է խոշոր աղ։ Խոշոր աղ ենք անում խոզի մսին մեր երկու կողմից։ Եվ պարտադիր սկսում ենք այսպես հարվածել, որպեսզի համեմունքը մաքսիմալ մտնի խոզի մեջ, կպնի եւ դուրս չգա, որովհետև աղը խոշոր մանավանդ, ինքը եթե շուրտանք, շրջենք, ինքը դուրս է գնելու։ Ահա, եւ ուրիշ ոչ մի բան չենք, ոչ կարմիր պղպեղ, ոչ մի բան չենք անում, մաքսիմալ ուզում ենք բնական խոզի միսը, բնական խոզի մսի համը զգանք։ Ստեղ իհարկե մի հատ այս մասից վախենում եմ, որտեղ ոսկորը մի քիչ լայն է եւ կարող է տենց լավ չտապակվի այդ մասը, բայց ոչինչ։ Ճիշտ է, խոզի միսը այն միսն է, որը չարժի հում թողնել անվտանգության նկատառումներով, բայց ոչինչ, հումը ես գիտեմ, չեմ վախենում։ Ոնակ խոզի մսին ես դու հումը սիրում, դժվար։ Դու հումը շատ ես սիրում, բայց խոզի մսին ինձ թվում է մի քիչ վտանգավոր է եւ համեղ չէ։
խոզի միսը եւ թրջնի միսը հավի միսը ավելի ճիշտ չպիտի հումնա, բայց այն բադը պարտադի, եթե դու հում չթողես, ինքը չի կարող ճիշտ համարվի։ Դե բադին ինչ, ինձ թվում է ինչքան էլ եփես հումա մնալու։ Բադը։ Հա, ինքը տենց ինչ որ հետաքրքիր ձգություն ունի։ Հա, ինքը ուղղակի ձիք։ Դե ձիչ ալ, չէ՞, որսինի մատրաստել ես երբևէ։ Ում որսինի, ում չէ։ Դե չէ, ում է։ Ում վիճակ, հա, որսի։ Որսի միս ասածը իմ համար մի քիչ ոսման ռաստիժի մի բանի դա։ Գնա տղաներով որսի, կակավ, որսակ։ Չէ, ցավոք չէ։ Ինչ թվում է դա ավելի հարիր է այն մարդկանց, ովքեր ապրում են տենց մի քիչ հեռու Երևանի կենտրոնում։ Ոչ, բաց հարցակ, ես պատրաստել եմ, ես օրինակ հետաքրքիր բան կա, երբ որ չէ, բայց Հրազդանում ես չէ ապրում։ Ինչ? Օրինակ Հրազդանում ես չէ դու ապրում, չէ՞։ Բայց Հրազդանում երբեք որսի չեմ եղել։ Չեն գնա։ Հասկացա։ Հրազդան որովհետև քաղաք է ամեն դեպքում եւ դժվար է ռուս տուրիստերին օթում դիպել։ Լցնում ենք ճոպանուղու վրա։ Հա, չես հասցնի։ Տակացած թավայրը։ Հələ կներեք, ես մի քիչ շատ գցրեցի։ Ես դե լավ է։ Մի քիչ հանում ենք։ Հələ ոչինչ, ոչ մի։ Դու գիտես ձեթը ինչ արժեք ունի հիմա։ Հա, գիտես։ Դու հասկանում ես, դու հենց նոր, ասենք 10000 դրամ լցրեցիր Սևի կրայա ինչա, բայց համաձայն եմ։ Եվ լավ, հիմա շատ ուժեղ թշալու է, նորմալ է, որտեղ մենք լավ տակացել ենք մեր տապակը եւ սկսում ենք դնել։ Մամա ջանեցի զենա։ Եմ միշտ խոզի միսը դնելու տապակի մեջ դրեք ձեր մոտից սկսած։ Այս ասում ացիբա, այսպես, որովհետեւ եթե ակարակ դեպքում հնարավոր է որ թռնի ձեր վրա ինչ որ յուղի կտորներ, դրա համար ցանկալի է դնենք սա։ Ահա, գնաց։ Հիմա մենք ինչ ենք անելու։ Մենք երկու կողմից էլ գրեթե 2 րոպե կպայինք լավ կերև կստանանք եւ հետո կանենք այն ինչ այն ֆոկուսը, որը օգտագործում են ստեյքեր պատրաստելուց։ Այսինքն գցելու ենք մեծ քանակությամբ կարակ եւ սխտոր, բայց սխտորը ինքը այստեղ մի վախեցեք շատ օգտագործելուց, նույնիսկ նայեք, ես լվացել եմ սխտորը հենց այսպես կերևով։ Մենք իրանք գցելու ենք կերևով, չենք անելու։ Պարզապես մի հատ այսպես կսխմենք, որ ռեզինը բացվի։ Այսպես հերիք։ Բարի լույս, հարգելի հարգելիներս, ձեզ բարձր տրամադրություն եւ բուրըն աշխատանքային օրվոյ օբրեկտուկ։ Մենք էլ ձեզ ենք բարձր տրամադրություն մաղթում ու հույս ունենք, որ այդ բարձր տրամադրության ինչ որ փոքրիկ գոնե մասը բաժին կունենանք հենց մենք։ Մենք։ Այո։ Ոչ ոչ։ Ունենք ինչով փակած։ Վաչե։ Ջան։ Պատմություն է պատմում, Արամը չթողեց։ Որսի հետ կապված։ Չէ, ես ուղղակի ուզում եի ասել, որ երբ որ ասենք որս արդեն կա եւ իրեն պետք է մաքրել են բոլոր պարագաներից ինչ ուտելու չէ, օրինակ փետուրները, երբ որ փետուրները մաքրում ես, փետուրի եւ մաշկի տակ կա այսպեսի մի թաղանդ եւ այդ թաղանդը ես անընդհատ մաքրում եի ու իմ մաքրածները համեղ չէին լինում։ Հետո ինձ ավելի փորձառու որսորներից իմ ընկերը ասաց, որ դա պետք է անպայման թողես վրան, որովհետեւ ամբողջ համը դա է։ Հիմա ես ասեմ, ուրեմն կյանքը ստացվել է իմ կյանքը այնպես, որ ես որսորդի թոռ եմ։ Եվ եղբայրս, եւ քերիս, եւ պապիկս որսորդ միության անդամներ են։ Եվ իմ մանկությունը անցել է լոր ուտելով։ Որսի լորը չկա տենց համովություն, կամ բադը, ես հիշում եմ, որ տատիկս լցոնում էր այդ լորիկներ էինք լցոնում, կամ բատ, մի խոսքով ասածս ինչ է, ես իրոք մեծացել եմ որսի մսով։ Որսի մսը իսկապես շատ համեր է։ Համեր է, չէ՞, բայց։ Այո, շատ։ Մենակ տնական հավը ինքն էլ է համով, բայց ինքը ձիք է, օրինակ, իրան չես կարող, չէ՞, դնես ջերով տապակ ես, իրա պետք է մենակ երկար եփես։ Նույն ձևի երևի թե որսի մսը, չէ՞, ինքն էլ է։ Լորը։ Եվ այսպեսի մի բան կա, եթե մսը ընդհանրապես յուրաքանչյուր մս մտավ սարցարան, դուրս եկավ, նա արդեն մոտավորապես 70%-ով իր նախնական համը կորցնում է, այնպես որ որսի միսը ուտում են հենց տեղում։ Դրա համար մի գնեք սառածված միս երբեք։ Ես հիշում եմ քերին կամ պապիկը, որ գալիս էին այդ որսի այդ պարկը կողքի։ Ես մեկ ինչ եղեւա բռնել։ Ու տատիկս էր բան մաքրում հիմնականում, որտեղ էլ այն process-ը չէր էլի, որ մենք սիրում ենք։ Ես նախանձեցի դες, ես էլ եմ ուզում, եկեք մի օր գնանք միասին։ Արա մի օր ընդհանեն առիթ ունեցի։ Հիմա չենք կարող։ Երկու տարբերակ և ուղակի ինչ որ հաստատությունում սննդային թող լինի ուղակի լոր ու որսի լոր։ Գիտես ինչ տիպի իրար հետ կապ չունեն։
Օրինակ այս բաժակը ինչքան տարբեր այս ծաղը։ Այդ աստիճան։ Այդ աստիճան։ Իրոք տարբեր։ Հավոք սրտի հիմա չենք կարող, որովհետև որսի շրջանը բացվում է օգոստոսի 27-ից։ Այսինքն կոպիկ կներ եք հարցի համար, որ սարած այդ լորը եւ տունը աճեցված լորը լրիվ տարբեր։ Դե տունը աճեցնում է։ Նա բակենոտոն ասած բակերում։ Նա ուրիշտեղ է ապրում եւ ուտում է բնական սերմեր, չգիտեմ ինչ էր, ոչ թե։ Եվ օրինակ հաստատություններ կան, որտեղ հենց լորը լոր ունեն, դե բնականաբար որսի օրինակ հիմա շրջան չի, բայց օրինակ ես ուզում եմ լոր ուտեմ։ Ես գնալու եմ իրենք այդ հաստատությունում պահվող լորից են տալու, բայց համը բացարձակ։ Բայց հիմա ես քեզանից սկսեմ փոքրինչ ատել Greenpeace եւ կենտրոնասեր մարդիկ։ Ինչո՞ւ հետաքրքիր չէ, ինչ ուզում ես ողան։ Բանը։ Որսը քանզի որ իրանց համար դա շատ վատ բան է, միգուցե ես եմ համաձայն որ որսը վատ բան է, բայց Թողատեն այն երևույթը, որը որ մարդկանց է սպանում, ամեն դեպքում ինչ չի թվում լորից պակաս կարևոր են մարդիկ։ Խնդրում եմ ցույց տան, թե ինչ գեղեցիկ եւ սենց ոսկեգույն շականակագույն կեղև է բռնել մեր մի կողմից, շատ շատ ինքը սենց ճիշտ կեղև է եւ այդ նշանակում է, որ ոչ մի կաթիլ հյութ դուրս չի եկել, սենց չի պարփակվել է հյութերի մեջը, շատ կարևոր է, որ այսենց գեղեցիկ կեղև ստանաք դուք։ Նայեք ինչ սիրուն եւ ոսկեգույն կեղևը։ Հեսա մենք կթողնենք, որպեսզի մյուս կողմից էլ այդ կեղևը նույն ձևի լինի եւ արդեն կսկսենք ավելացնել կարաքը եւ սխտորը մեծ քանակությամբ եւ սկսելու ենք այդ հյութով անընդհատ շաղախենք եւ լցնենք իրեն վրա, որպեսզի դա օգնի էլ ավելի շուտ եփի եւ այդ համերը բոլորը խառնեն իրար։ Ճիշտ է, այստեղ մի հատ բան կա, որի մոտ պակաս է օրիգինալ ռեցեպտի մեջ, նաեւ ցիմյան կոչվող խոտ կա, ընդհանրապես ցիմյան եւ ռոզմարին խոտերը, էլի հիմա շատ հեշտ է այդտեղ գտնել, նրանք միշտ օգտագործվում են ստեյքերի հետ, բայց ես չեմ կարծում, որ այտենց շատ ահավոր, ճիշտ է, ինքը ունի իր յուրացությունը, բայց դե հիմա այս պահին մենք չենք վերսը չունենք, ոչ մի խնդիր դրանում չկա եւ դա ավելի շատ չարեցի, որպեսզի դուք էլ դժվարություն չունենաք մանգալու եւ գտնելու այդ խոտը։ Եթե ունեք ձեռքի տակ ցիմյան, մի քանի, այսպես ասած, ցողունիկ տերևիկել գցեք մեջը, էլ ավելի համեղացնելու եւ այսպես ասած այն գագաթնակետին հասցնելու այս բաղադրատոմսը։ Ահա, տեսեք, մենք 5 պճեղ, 5-6 պճեղ սխտորը չենք կտրատում, որպեսզի մեզ պետք չի, որ շատ ուժեղ ինքը համատա։ Չեմ եմ մաքրում, ցավոք, իսկապես չեմ մաքրում։ Ինքը լվացած է, այսպես կսում է, չէ, լվացած է, իհարկե։ Մենք գնում ենք այստեղ, որտեղ մեզ պետք է, որ նա իր բույրը տա, ընդհանրապես, բայց շատ չենք ուզում, որ ինքը դոմինանտ դառնա այդ համը։ Ոնց արա ինչեր հետաքրքրում մեր հաջորդ էջերի հյուրերը։ Բայց հասկանում եք, դու տեսել էիր այդ տենց բան, որ հենց կեղևով շատ է գցեն սրտը։ Ինչ շատ։ Սրտը կեղևով բարձ մաքրել։ Հա։ Եվ նայեք, գցում ենք կարակ։ Դուլը քո հալը կտենա։ Բավականին մեծ քանակությամբ են գցում կարակը։ Սրտի մասով էլ։ Չէ, հոտերի մասով։ Ես ցույց մնա այդ սրտը դեպի ես նոր։ Կարևոր եւ հետաքրքիր բանն է սկսվում։ Մենք սկսելու ենք մեր կարակով անընդհատ, այսպես ասած, պալիված շաղախել, հա, ճիշտ եմ ասում, այսպես կարակը անընդհատ մեր հյութը, այս մսա հյութը կարակի եւ սխտորի անընդհատ լցնելու ենք մեր մսի վրա, որպեսզի նա բոլոր կողմերից այդ համ փոխանցվի իրեն եւ կարողանա տապակի։ Հաճախ բերեք դրա համար մի կողմի վրա, տեսեք, այս գեղեցիկ բուլիոնը եւ այսպես հալ լցրեք ձեր մսի վրա, անընդհատ կարող եք դա անել։ Ձեբաձեղի աճ պատրաստելու պես, չէ՞, որ այսպես շոզում ես ձեթը լցում ես վրա, սպիտակի անջապես ասես։ Մի հատ է փոքր, այսպես ասած, լա գախնիկ ասեմ, քանզի որ մեր մոտ բավականին հաստ է խոզի միսը, միջին կայքը, եւ այս ուզում եք այս յուղի մասն էլ տապակի, պարզապես բերեք նրան, կպցրեք թավայի տապակի այս անկյունային հատվածին եւ իջեցրեք այդ կողմի վրա, որպեսզի այդ մասն էլ տապակվի, հպվի այս եզրին եւ կարակով ինքը ցենց շաղախվի։ Հավատացեք, եթե մենք կարողացանք լավ ժամանակի մեջ տեղավորվենք եւ լավ եփման աստիճան ստանանք, սա շատ համեղ է լինելու, ահավոր։ Ընթացքում ես բոլորը համերը խառնում եմ, տեսեք, նույնը անում ենք հիմա այս կողմի հետ, իհարկե մի քիչ շրջելու ենք, որպեսզի բոլոր կողմերից դա նույնը լինի, այսպես, հա, պետք է լցնել։ Կարակը չի հասցնի այրվել, որովհետև մենք այնտեղ ունենք մեծ քանակությամբ ձետ եւ նաեւ մի քիչ արդեն հալչած խոզի յուղ, որը նույնպես համը փոխանցում։ Այսպես այստեղ տապակում։ Մենք ողջունում ենք Սուրբ Քաղաքից, այսինքն այդ Միացնից, եւ հարցն եմ հիմա դուք ուտելու եք դա։ Ինչա՞։ Ինչ են հարցում։ Մենք ուտելու ենք։ Ուտելու եք դա։ Հա, բայց դա անում ենք, ինչի՞ պիտի ուտենք։ Չեմ կարծում։ Գիտեք, չեմ կարծում։ Հիմնականում չենք ուտում։ Սիրունացան համար ենք սարքել։ Ո՞նց կարելի է ուտել խոզի միս։ Հա, այսինքն ուզում ասեմ, թե սարկազմ կա, այսինքն ինքը այնքան ոչ ախորժելի ոչ չէ, այո, ուտելու ենք։
Ինչ թվում է ինչ-որ շաքարավազի հետ կապված Բայց այստեղ չկա շաքարավազ, դա հումոր է։ Կարո՞ղ շուտ էին գրել։ Կարո՞ղ։ Կամ սխտորի հետ կապված կեղևով։ Այո։ Ասեմ, այն միս կողմ խույք, այն միս կողմ էլ է մեզ մոտ արդեն կեղև բռնել, դրա համար հիմա էլի շուր ենք տալիս, որպեսզի նույն ես յուղոտ մասը այս կողմ էլ ստանա։ Եվ ամենակարևոր բաներից մեկը դա այն է, որպեսզի երբ որ հանենք մեր խոզի միսը, թողնենք նա հանգստանա մի քանի րոպե, որպեսզի նյութերը վերադառնան իրենց տեղերը, չէ՞, որ նա տակությունից կրկվում է եւ հասցնի ինչը որ չի եփել իր սեփական տակությունից երկրի եւ մնա մաքսիմալ հյութալի եւ փափուկ։ Գրացինք էստեղ, հիմա յուղի էս մի մասն ենք շերտենք կապակում, ապա մենք ասենք թեքեք վերեք էս կոմ, ճիշտ է, երբ որ ձեր մոտ կրակով է ձեր գազօջախը, ավելի հարմար է, որովհետեւ ցենց թեքելուց հիմա ինձ մոտ սարճում է մի քիչ, բայց դա ընդհանրապես խնդիր չէ, որտեղ մենք ուժեղ կրակի տակ ենք անում եւ զուտ ասում եմ, եթե ձեր մոտ գազով է, այս դեպքում ավելի լավ կաշխատի, չի կանգնի եւ ցան ոչ մի բան։ Այս ոս զգաք, որ սխտորները արդեն մի քիչ շատ են տապակվել եւ կարող արդեն սևանան այրվել, իրենց հանեք դուք, իրենք իրենց գործը արդեն կարելի ասել լիովին արել են, նրանք տվել են իրենց համը։ Ավելբան մեզ դեպ չեն դուքերը վերացնեմ։ Արագացնելու համար հանգստանալու պրոցեսը կարող եք դնել ֆոլգայի մեջ, ալյումինի ստվարաթղթի մեջ, նա զդա ավելի լավ աշխատում է հենց տավարի օրինակ սթեյքերի հետ։ Խոզի դեպքում պարզապես մաքուր օդին կարող եք թողել, հանգստանա իր համը։ Մի երկու բաժակ են սուրճում։ Ուզես շատ տանեմ դիլիջան հետ դերեմ։ Հա ջան, տանեմ դիլիջան հետ դերեմ։ Հա, ասեք ուզում մաքուր օդին։ Դա շուտ շատ ինքը ուներ ավոչ ու այսօր տապակում ենք, ինքներ ուզում կյանք տեսնի։ Ոխ դիլիջան, շատ եմ ուզում գնամ դիլիջան այս քանի ժամանակները։ Փոսամ մեքենա վերջապես կհասնի եւ ես կգնամ։ Ես ահովը շատ եմ սիրում դիլիջանը։ Ես եկեցի նա։ Այստեղ շատ է շուխուրը, ես ներողություն եմ խնդրում եւ հանեմ իմ ականջակալը, որտեղ ես գրեթե ոչ մի ձեր բառ չեմ լսում, որտեղ այստեղ շուխուրը շատ է։ Մենք առանձնապես չենք էլ խոսում, խոսնես միայն դու։ Իսկապես հիմնականում այո։ Ինքելոք մեր համար մեծնաբանություններին ենք հետևում համես։ Իսկ այն մարդը, որ գրել է, այո, արդյոք դուք դա ուտելու եք, այս չարձագանքեց մեր հարցական դեմքերին։ Դեռ ոչ, բայց եթե դուք դիտում եք Սելի հեռուստադիտակ, կցանկանամ ասել։ Անոնսեք, թե ինչի հետ է կապված ձեր այդ հարցը, արդյոք մենք ուտելու ենք թե ոչ, եւ ինչն է ձեզ այդպես երևի սխտորի, երևի սխտորի։ Ինձ էլ ասում սխտորի։ Իրականում է սխտորիկները, որոնք ցենս տապակվել են, իրանք էլ են շատ համեղ, բայց ես իրանք դեն եմ նետում բույրային նկատառումներից ելնելով, որպեսզի չգայթակղվենք, չուտենք եւ հետո չբուրենք, որովհետեւ վերջիվերջո մենք դեռ աշխատանք ենք եւ պետք է շփվենք շատ հետաքրքիր հյուրերի հետ։ Իդեպ այսօր շատ հետաքրքիր հյուրեր ունենք։ Ունենք էլ լավ հյուրեր։ Ո՞նց է տեղեկացնում ես մեզ։ Չէ, հարցնում եք։ Այո։ Շատ լավ։ Ես եւս մեկ անգամ կշրջեմ եւ ապա ռիսկ կանեմ վերջի անգամ այդ պտույտը անեմ, հուսամ որ չնայած որ մի քիչ հաստլիկ են մեր ցալ առաջները, բայց ես շատ ժամանակ չունեմ, որովհետև մեր դեռ ժամանակ է պետք, որպեսզի հանգստանա մեր միսը։ Տեսեք, ինքը չկրկվեց, չտձևացավ եւ դա շատ կարեւոր է այս դեպքում։ Դրա համար անպայման այդ կտրվածքները յուղի վրա արեք, յուղի շերտի վրա։ Դուք խափում եք մսի բնությունը այդ պահին եւ չեք թողում, որ նա կրկվի եւ այլ ավելի համերեք իրեն պատրաստում։ Ճիշտ է, բավականին յուղոտ է, բան չասեցի, բայց վերջ-վերջո մի օր կուտենք բանջարեղեն, մի քանի հարենք։ Եթե մարդը չի օգտագործում սենց սնունդ, կարծում եմ այդքան հետաքրքիր չի։ Մենակ օգտակար սնվելը, նույնիսկ ամենայն սպորտսմեն մարդիկ շապատը գոնե մեկ անգամ
խախտում են։ Ես ունեմ մարզիչ, շատ հրաշալի ինքը գիտությունների, նույնիսկ Հոբ ջան, բարև դիտ նայում ես ինձ, սպորտի գիտությունների, այսպես ասած, պրոֆեսոր է նույնիսկ, առողջ ապրելակերպի, բայց ինքն ինձ միշտ ասել է, որ ամեն կիրակի օր նա գնում է, ուտում է յուղոտ ստեյք եւ կոկակոլա է ըմպում, որովհետեւ չի կարող պարզապես գոնե այդ մի, այսպես ասած, խախտումը չանել։ Չէ, դա խախտում չի համարվում, իրականում շաբաթը մեկը չէ, բայց ամսվա մեջ կա կոնկրետ մեկ օր յուրաքանչյուր սպորտմենի եւ առհասարակ նիհարող մարդկանց համար, այդ օրը դու կարող ես ուտել ամեն ինչ։ Դա նույնիսկ պրոֆեսիոնալ տերմին ունի, չիթ միլ է, խապկանք, այսպես ասած, նախաճաշ, այսինքն դու խափում ես քո օրգանիզմը դրանով։ Բայց գիտես ինչն է հետաքրքիր, հիմնականում նիհարող մարդիկ, ովքեր շատ երկար ժամանակ հենց առողջ են ծնվում, այդ օրը, երբ որ մտածում են, էս եմ ուտելու, չէ, էս եմ ուտելու, էս էլ եմ ուտելու, չեն ուտում։ Ես էլ, որ ասում եմ, դա ասում եմ, օլա բուրգեր չէ, էլի, այսքան ճանտանջվել եմ։ Իսկ մարդիկ, որքեր պարզապես չեն հետևում իրենց սննդակարգին, բայց ուզում են թվան առողջ, նրանք ասում են, իրանք ամեն օր են չիթ միլ ուտում, ուղղակի չէ, միանտոտ ամեն օր չիթ միլ է։ Ես որ մարդ կա, չես, հիմա նստած չարթեն, հա, պաստորեն ես շատ չեմ ուտում, ես ուղղակի ամեն օր չիթ միլ եմ անում։ Դու գիտես չէ, Արամ, մենք այսօր քեզ որոշել ենք մի փոքր ավելի երկար ժամանակ տալ մեր իսկ հաշվին։ Շնորհակալ եմ։ Որովհետև դու կարող ես տեսնում ենք, որ չես հասցնում։ Կարող ես գործեր ունես, չես ուզում։ Կարող ես գործեր ունես, ուզում ես մեզ հում ստեյք ուտացնես։ Չեմ կարծում, չէ։ Ահա, դե։ Ես չնայած գրեթե համոզված եմ, որ նա արդեն ճիշտ դեպքում տապակվել է։ Ես ժամանակ չփայեցի, բայց այս հաստության խոզի միս այս աստիճան տակության դեպքում պատրաստվում է ամեն կողմից 3-ից 4 րոպե, այսինքն ընդհանուր 8 րոպե մոտավորապես։ Ես չեմ պահել, բայց իմ կարծիքով մենք արդեն 8 րոպե կլինեն, որ նրան տապակում ենք 8-ից 10 րոպե։ Ну հաշվանեք, եթե 20 անց 30 ավարտվեն մեր գովազդը, իսկ հիմա արդեն 10 է պակաս, ինձ թվում է, այո, հա, մի բան են ավել։ Դրա համար ես կհանեմ, կթողնեմ նրանք հանգստանան, մենք մի քիչ կզրուցենք այդ ընթացքում, ինչու՞ չէ, ապսենի մեջ ես մի հատ կշարեմ մեր պղպեղիկը, որ արդեն սարճել է, բայց սկզբի համար կդնեմ մեր այս հրաշք խոզի միսիկները, որպեսզի նրանք հանգստանան, իրենց համար շփվեն մի քիչ իրար հետ, քննարկեն օրվա մեջ ինչ է եղածը, ապա տեսեք ինչ հրաշք շականակագույն երանգ է ստացել մեր խոզի միսը։ Ես մեկի մի քիչ է սենց խոզի մասը կպապակեմ ես կողմից տելի։ Չեմ կասկածում, որ համեղ կլինի, բայց կարծում եմ վիզուալ տեսքը արդեն շատ գրավիչ է, ինձ համար։ Ուսամ դուք էլ կհավանեք, որ հետև իսկապես հիմա պետք է զարդարենք, ճիշտ է։ Հա ջան, պետք է զարդարենք։ Չի ասի, չէ, ես մտածում եմ մի հատ ընդհանուր մի բանի մեջ ինձ գեղեցիկ մատուցեմ ինչպես ռեստորանում, հետո մենք արդեն ամեն մեկս կվերցնենք մեր ապսեների մեջ։ Կամ կարող ենք, ահա, մեր հեռուստադիտողներից մեկը գրել է, որ ցիմյանը եւ ռոզմարինը կարելի է շատ հեշտ փոխարինել ցիտրոնով, համայնով, որպես այդպեսին այդպես տարբերությունը շատ մեծ չէ։ Ըստ մեր հեռուստադիտողի ես կարող եմ մի փոքր ձեզ այդ համաձայնել, որովհետև ես էլի բազմիցս ասել եմ, որ ռոզմարինի տուփի վրա միշտ գրում են ցիտրոն, իսկ ցիմյանի վրա շատ անգամ ուրցի հետ են համեմատում, այսինքն ցիմյանը ասում են նույն ուրցն է մեր։ Պարզապես նախ ոչ չորացված ուրց միշտ չի որ լինում է գտնել, բայց հավաստիացնում եմ ձեզ, չլինելու դեպքում կարող եք, եւ իսկապես երբ որ շատ դժվար էր գտնել այդ խոտերը, մենք էլ ենք իրարում, օրինակ ցիմյան եւ ռոզմարինի փոխարեն ուրց եւ ցիտրոն, բայց նույն ինքը ռոզմարինը, օրինակ ցիմյանը, եթե նման է ուրցին, ապա ռոզմարինը ինձ համար լյովին տարբեր է, որովհետեւ ցիտրոնը չունի խվոյա, ասած ես չգիտեմ ոնց ասեմ, այլ խվոյա, գիտեք ինչն է, տոնածառի համը, օրինակ, ասես, չեք բախ, խվոյնի պրիվկուս հասկացողություն գոյություն ունի, որը շատ ուժեղ առկա է ռոզմարինի մեջ, եւ դա չկա ցիտրոնի մեջ, եւ ամբողջ այդ իզյումին կան, այդ չամիչիկը տալիս է հենց այդ արոմատը, բայց իրականում, այո, եթե դուք գտնեք հում ցիտրոն, ոչ չորացած, իսկ սեզոնը բավականին կարճ է մեր մոտ, երբ որ թարմ ցիտրոն է աճեցնում, այո, կարող եք դա կիրառել, առանց դժվարություն։ Մի առաջարկ ունեմ, քանի որ այդ մսերը պիտի հանգստանան, չէ՞, խոզերը պիտի հանգստանան։ Հայերեն ընդհանրեն գովազդով, գովազդից հետո արդեն գանք հանգիստ խոզերին փորձենք։ Ես ուրեմն հետ կդնեմ, սա թո սարճի մի քիչ։ Այո, գովազդ մեր եթերում, հարգելի հեռուստադիտողներ։ Այս հրաշքը պարզապես բնության պարզ երևույթ է
և կոչվում է ցիացան։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության և երթևեկության կանոններ, սիրել և հոգ տանել բնությանը, կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը, հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար և ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Եզերքը անհատակ է, մոգական, կախարդական, որքան շատ էլ իմանանք, մենք գաղտնիքներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։ Այցելեք Օրյունի 3 հասցեում, Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը և անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Ես հետեմ ես, հեղինակ վարող Էլեն Գասպարյանը։ 18 պլյուս մինուս, կան խնդիրներ, որոնք ընդհանուր են բոլոր երիտասարդների համար, և կան լուծումներ, որոնք առաջարկում է հասարակությունը։ Ամենա երիտասարդական թոք շոուն վերադարնում է։ Պարզելու, վերհանելու և բարձրաձայնելու երիտասարդներին հուզող հարցերը։ Ճիշտ ես գտնում, որ մինչև դեռահաս դառնալը երեխան պետք է վերահսկվի։ 18 պլյուս մինուս գարնանային եթերաշրջանում կարող եք դիտել յուրաքանչյուր երեքշաբթի նրան ժամին, ժամը 22-ին։ Համաշխարհային մշակութային ժառանգության մեջ երաժշտ արվեստն ունի իր ուրույն տեղն ու ընթացքը։ Հրաշալի յոթնյակ սա մի նախագիծ է, որի նպատակը երաժշտ արվեստի պահպանումը, զարգացումն ու տարածումն է։ Այնպես որ գարնանային եթերաշրջանում յուրաքանչյուր երկուշաբթի 22-ից 30-ին նուրը կխոսի երաժշտ արվեստի մասին երաժշտության տարերով։ Հրաշալի յոթնյակ։ Որքանով ենք տեղեկացված մեր իրավունքներից և որքանով են դրանք պաշտպանված։ Կիմանանք այս կիրակի Սպարողի իրավունքը հաղորդաժամին։ Սպարողի իրավունքը, դիտեք կիրակի ժամը 14-ին։ Օծանելիքի արտադրամաս, տնորենի թափուր հաստիկ, երկու թեկնածու և թեժ պայքար, պայքար, որը ժամանակի ընթացքում վերածվում է կրքոտ սիրո։ Вобщем, тот самый хмель, которого так мало в нашей жизни. И, возможно, это хорошо, что его мало. Но какое это колоссальное счастье, что он в нашей жизни все-таки есть. Дитек айсож, жама 18-ին, Պարֆյումերուհին, մեր եթերում։ Տոբոլ, գերեմոցիոնալ։ Из-за тебя я больше не могу вернуться на свою родную землю. Պատմական,
Но и ты больше не увидишь Спрыгома. Где хочешь служить? В лейб-гвардии, при дворе или на войну отправлю? Ко дворцам не приучен, государь. Верните обратно на Тобол. Так там войны нет. Вот я и прошу, чтобы ее никогда не... Драматик և чапазанц հետաքրքիր այս ֆիլմը կարող եք դիտել 2-7-ից 5-7-ի ժամը 20-ին մեր եթերում։Ինչ ես ասում, զզվացեցիք էլի դու, այո, ես դեռ այստեղ եմ, չեմ պատրաստվում հեռանալ, որովհետև ամենայն սպասված պահը եկա, որպեսզի մենք փորձենք, թե մեր խոզի միստը ինձ ասեց, որ նա արդեն լավ հանգստացել է, լրիվ ռելաքսացիայի պահը անցել է, այո, եկել է մանգոյի բերերի դեպ մեզ, և կարծում եմ արժի գեղեցիկ մատուցել և համտեսել, գնացիք։ Վերցնենք նա կլորապսը, ես կմատուցեմ սկզբից այնպես ինչպես Գորդոն Ռամզին մատուցեց, հետո արդեն… Գորդոն Ռամզին ով է։ Գորդոն Ռամզին ին կուրքն է, կուրքեն ասում, հա կուրքն է։ Իսկ դու չգիտես, որ աստվածաշուշ ասմակ ձեզ համար համեխոան։ Հայանի մի ենքան է լավ բանա, արե, դու էլ գոհ ես։ Հա, լավ արե, չէ թերագնատեսին գործը։ Մենք էլ են գորըմ, ճոնեսակ ուտենք, գող կլինենք։ Հաստատ, այս կլինենք։ Ես մի հատ կուզենամ ցույցնամ այս յուղոտ համեղ պղպեղները, թե ինչ գրավիչ տեսք ունեն այս զակուսկան, այսպես ասած, այս նախուտեստը հրաշալի է, չէ ընդհանրապես, շատ համեղ բուրում է, շատ։ Ես հիմա իրենց ենց կմատուցեմ մեջտեղը, այսպես գեղեցիկ կդնենք, բուրգիկ ենք անում իրենից, լավ յուղոտա, լավ ձեթոտա, որ է հենց այսպես տենց պետք էլ կեր։ Հաշվի արեք, որ սա են զակատարած յուղի մեջ մնացած մի բարիքներն է։ Մայրամուտի ենթարկած, այսինքն զակատ, այդ նկատի ու։ Այո, մայրամուտացված մի բարն է։ Այս բազիլիկը հրաշալի այսպես… Ինչ ուզում ես արա։ Կդնենք մեր… Արդեն ենք անչ է տարձրում։ Արդեն ինձ չէ տարձրում։ Ես ուղակ կիտեմ։ Արդեն ոչ ես ավես ունեմ։ Ապա մի ես հրաշքին ես, հրաշք տեսա անին։ Հիմա կարող ես ինչ-որ սենց նյութ լծնել վրան, մի փոքր վառել սենց ինքը բոց տա ու պակենք ետելու։ Չէ։ Բանում բոց տար։ Պակենց ես լինեմ մոտ։ Դետպուլում էր չէ ասազերը։ Բայց մի վարկեն է տեվելու։ Իսկ ես վառել եմ մեկի մազերը։ Դետպուլի մեջ ինչ ոտն ես դեղ։ Վարեցի և պարզվեց, որ դեպ փոքր երեխայինք, վարեցի պարզվեց, որ իր մազերը նավթով լվացված են, որով հետև ոչի լեր, ընկեր։ Այս հրաշկ յուղը չենք ապսոսում և մեր ես զապրախկա կոչված ես յուղի� Եվ այս ուտեստ ես։ Շատ հրաշալի, հա, սա մոտավորապես կարժենա 19,600 դրամ։ Շատ ասիր, 17 հելիք։ 19։ Չէ, շատ կարժենա, ժողովուր։ Հա, որ։ 3 կտոր չալաղաջ է։ 3 կտոր չալաղաջ է, կեզ ինչ կան արդ։ Բայց տեղ կարևոր է, որ գինը տալիս է այն մարդու ձերքով պատրաստել։ Երեխեքի հարկեն ներեցեք, ես հիմնականում հաշիվ չեմ պակում, ձր գնելի ծանը չեմ ինձ փոխարեն պակում են։ Հետո ես որ քարտով եմ ստանում, չեմ իմ,
Ես իրոք փաստորեն տեղեկ եմ։ Ինձ էլ միշտ նվեր են անում, ուշ գնում եմ, ասում եմ, «Վա, եկակ»։ Ծնունդիդ չալաղաջում գալիս։ Հա, մոմ, մոմ չէ։ Ես շատ եմ սիրում չալաղաջում ջան։ Անկեղծ ձեզ ասեմ, ես շատ եմ սիրում, որ միսը կտրատում են տախտակի վրա։ Եվ ես հիմա կարծում եմ ամեն մեկս մի հատ չալաղաջ այդքան գեղեցիկ չինի, որ համտեսենք, որ ուզում ենք, որ բոլորին հասնի, դրա համար ագահություն։ Մենք հիմա տախտակի վրա կկտրատենք մեր չալաղաջը։ Տանակը չեմ ուզում, որն եմ ուզում, այս այմ ուզում եշտեմ։ Եվ որը ընտրեմ, այս լավ։ Տեսքը չպճաստելու համար կարելի էր մեր կողմինը։ Հաջան, հա որ, ենց մեկը ինձ աչկով էր անում, եվ իրականում… Վետ ժամայ տապակումա աչկով անում, դե աչկ մնաց է տեղ, որ դու… Որ քեզ աչկով անի այդ խաչը։ Աչկը եթե դուրս եկա, ուրեմն է փածա։ Կարևորը ոսկորի մասն է, որպեսզի ստուգենք, այո, մեզ մոտ ստացվել է, նա լիովին եփվել է, դա հրաշալի է, ես կարող եմ դա ցույց տամ ձեզ ապացուցելու համար, բայց երբ որ մենք մի քիչ սխվում ենք, հյութ է դուրս գալի, այսինքն մենք չենք չորացրել, չենք փչացրել մեր միսը, այլ պարզապես հասցրել ենք նրան ճիշտ եփման աստիճանին եւ նա հասել է դրան ի շնորհիվ, այլ ճիշտ շնորհիվ հանգստանալուն եւ շատ փափուկ է լինելու, ես կարծում եմ։ Այսպես, ոսկորիկներ ես չեմ գցի, որովհետև մենք իրեն հետո կհամտեսենք, առանձին, կամ շունիկին վերջում է, շունիկին կտանք։ Հեռուստատեսության շունիկը այսպես թաղցոտ աչքերով բան է տաղավարում, այսպես մոտավորապես հոտը զգացել, այսպես դիտում է, թե Արամը երբ է վերջապես, դե ուղիղ եթերն էլ է դիտում ինքը, այսպես նայում է երբ հավաքել։ Դե շուտ արա էլի, վայ չէ։ Բայց շունը սթրիմով է նայում, բանով է, հեռախոսով է նայում, որովհետև շնենց տանը չկա հեռուստացույց, ճիշտ ասած։ Ահա, Facebook ունի։ Ասում չեմ նայում։ Դե հետո ինքը աշխատանքի է հիմա։ Այստեղ դե բանն է, չէ՞, մեր գիշերային պահակն է։ Ես զգուշացնում եմ, որ այս բիբարիկները բավականին յուղոտ են, բայց դա նորմալ է այս տեստի դեպքում։ Այսինքն կարելի է համարել, որ սա գիրացնող ուտել ուտես։ Այո, սա գիրացնող ուտես։ Այսինքն ես չեմ ուտի։ Բայց վերջ-վերջո նա շատ համար է։ Չէ, մի քեր իրոք, որովհետև արդեն էս կողքիդ խոզեմ դառը։ Յուղային մասը չէ, արդեն անտանելի է։ Այսպես էս քիփել հագնում ես, էս վերևից է։ Ա որ շնչում եմ։ Հա։ Իդեր։ Բոլոր հյուրերին կկանչեմ այստեղ, ասում եմ։ Գիրացած կանեք, երբեք չեն համակերպվում իրենց քաշի հետ, եթե իրենք նոր են գիրանում։ Մեկա այն հին չափսով են տաբատ գնում, այն որ մի կեպ կոչկում են, այստեղից ուրիշ մարդ է առանցին։ Դե ինչ սիրելի ներս, համեցեք այստեղ։ Համենանք։ Այո, համենանք, համտեսել։ Ես հորդորում եմ իհարկե միսը եւ պղպեղը միասին դնել բերանի մեջ, այսինքն կտրեք մի փոքր հատված մսից եւ մի քիչ պղպեղով եցեք, մի հատ առանձին էլ կարող եք երկուսը ցեփորձել, հետո համադրելով։ Իսկապես երկուսն էլ տարբեր զգացում կպարգևի ձեզ, մի հատ առանձին պղպեղը փորձեք։ Ահա, ես հիմա վերցնեմ, չէ՞։ Հա, կարող եք վերցնել։ Որ սարճեր էլ է ավելի համեղ կներ, բայց… Միտես ինչի համագալիս։ Ինչի։ Ճիշտ է իր ասում, որ կարմիր պղպեղ են է, մամաները… Մհմ։ Մարինա ձակա… Պահածոյած բաց։ Ապրես։ Այդ հրա համնա հենց։ Բայց ասեմ ձեզ, իմ կերած բոլոր խոզի մսերից տարբեր է համը, եթե բոլորը որ տապակում է թավայի մեջ։ Ինչի շնորհիվ է տարբեր։ Դե չգիտեմ, դու ես սարքողը։ Փափկությունը ո՞նց է։ Լավ չի, պապկությունը հեջ տորս չեկավ, չէ, իրականում շատ լավնա, կատա կարեցի։ Պապուկ, համեղ, միասին էլ է շատ համեղ, հիմա միասին փորձեք, իրար հետ համադրելով մեկ պատարի մեջ, այսպես ասաց։ Չէ, համեղ էր, աղլանում ես։ Չէ, Արամ, ապրես, կարողանում ես, այո։ Ես շատ ժայ, ինձ իսկապես շատ ուրի եկավ։ Կպարապեմ մեզ տարի կգամ։ Դե որովհետև հիմա 10 լալանոցով են գնահատել։ Հա, ճիշտ է։ Հեչ լավ սիստեմ չի։ Այդ ինչ, ես հանելեմ ականջակալս չեմ լսում, ինչ անեմ, ես քիչ-քիչ ասեն հրաժեշտ տամ ձեզ եւ գնա։ Մենք քեզ շնորհակալություն ենք հայտնում, որ դու մեզ համար պատրաստեցիր ես հրաշալի ուտեստը, որ իրոք համեղ էր, սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ տեղեկացնել, որ հեռախոսները այսպես դենն է տեք, որովհետեւ մենք այլևս էկրաններին չենք հեռախոսների եւ բերեք հեռուստացույցը, որովհետեւ մենք էկրաններին ենք հեռուստացույցների։ Արամ ջան, հրաժեշտ տուր եւ Դե ինչ, սիրելի իմ կոլեգաներ, ես ձեզ եմ հրաժեշտ տալի, տալիս եմ հրաժեշտ իմ շատ սիրելի հեռուստադիտողներին, շնորհակալ եմ, որ այսքան երկար այսօր մնացիք մեզ հետ, ձեր համբերությունը չարաշեցի, բայց ի վերջո տեսանք, թե ինչ ստացվեց, հուսամ կկարողանամ ձեզ ինչ-որ բանով օգտակար լինել, կհանդիպենք վաղը նույն տեղում, նույն ժամին, լավ եղեք, լավ օր եմ մաղթում ձեզ, ես էլ դե ինչպես միշտ գնացի։